2013 թվականից սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունն անցկացնում է Հայաստանի երիտասարդական մայրաքաղաք ծրագիրը, որի նպատակն է երիտասարդական կյանքն աշխուժացնել նաև մարզերում, նպաստելով դրան զարգացմանը։ 2016 թվականի երիտասարդական մայրաքաղաք ճանաչվեց Գյումրին, մրցակցությունից դուրս թողնելով Ծաղկաձորը։ Բազում ծրագրեր են նախատեսված և միջոցառումներ, քննարկումներ, որոնք իրականացվելու են համատեղ։ Համատեղ իրականացվելու են քաղաքապետարանի, հասարակական կազմակերպությունների, երիտասարդական, բնականաբար նաև սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության աջակցությամբ։ Մենք պետք է նաև աշխուժացնենք մեր երիտասարդությանը մարզերում։ Ամբողջ գաղափարը նաև կայանում է այդ դրանում։ Կարծում եմ, որ Գյումրին իր տասնյակ հազարավոր երիտասարդներով առավել ակտիվ քաղաք է դառնում այսօր, քան երբևէ եղել է։ Երիտասարդական կառույցներն ավելի լուրջ հայրենաշեն ծրագրերով են հանդես գալիս, որ իրենց հայրենի ոստանը երբևէ հրաշալի ու ծաղկուն քաղաք Գյումրին նորովի ու նոր շնչով վերականգնի իր փառքն ու հրապույրը։ Ես ուղղակի այսօր նաև հուզված եմ, նաև շատ ուրախ եմ, որովհետև Գյումրին երիտասարդական մայրաքաղաք է։ Գյումրին երիտասարդական մայրաքաղաքի մրցույթին մասնակցելը հասարակական կազմակերպությունների հետ համատեղ մշակած ծրագրով։ Երիտասարդական մայրաքաղաքի բացման արարողությանը սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության շնորհակալագրով պարգևատրվել են նաև այդ երիտասարդական հասարակական կազմակերպությունները, իսկ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը պարգևատրվեց նաև սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության կողմից գերատեսչության ոսկե մեդալով սպորտի և երիտասարդական ոլորտում տարած աշխատանքների համար։ Մարիամ Խալաթյան, Հովհանես Խաչատրյան, Օրագիծ։